Հոմի ջամփարի բացումը դեղի ունեցավ չորեքշաբթի հուլիս 12-ին Հոմենտմենի մարզասրահի մեջ, որ մեր մասեր կներկայացնենք ձեզի։ Ասիկ 47-րդ տարին է այս տարի, որ գնդունեց ես հոմը այս քեղեցիկ միջավայրի մեջ Թորոնտո հայ այս քաղաքին եւ բոլոր յուրաքանչյուր հոմուի սրդին մեջ։ Այսօր հոմի Ռուբինա մասնաճյուղը շատ հբարդ է այս երդասարդ անձնագազմով, որ շուրջենիդ կտեսնակ կաբույտ շաբիկները, հակվողները անձնագազմն են։ Նաեւ շատ գուզեի ես անցամ քնահատել հանձնախումբի աշխատանքին, որ արդեն հունվարին, ծույնին փուքին գործունեությանը սկսավ պատրաստվելու համար ջամփարին 8 շաբաթվա ծրագիրները մշակելով։ Նամանավանդ կուզեմ հիշել, թե մեր հանձնախումբին ողնահարը այս տարի երդասարտուհիներ են եւ երդասարտներ, որ ցեզի պես ջամփար քալով մեծած են, եղած են բարիչ տարիներով եւ այժմ հանձնախումբին ղեկավարներն են եւ մղիչ ուժը։ Սիրելի ծնողներ, ձեր բոլորին կրնանք վստահեցնել, թե հատուկ ձևով պատրաստված փորձառու եւ վստահելի խորհրդատուները եւ մենք պատասխանատուներս մեր լավագույնը պիտի անենք, որպեսզի ձեր զավակները լավ ժամանակ անցնեն հայկական դակուկ եւ ապահով մթնոլորտի մեջ։ Այս տարի մեր ամառնային ջամփարի ծրագիրը հարուստ է շատ մնորություններով, ինչպես բարելավված հայկական ծրագիրը, հատուկ հայկական թեմայով շաբաթները, բարը, հաճելի բդույթները եւ այլն։ Սիրելի ներկաներ, դարձյալ շնորհակալ ենք ձեր ներկայության, ձեր բոլորին կմաղթենք բարի, ուրախ եւ առողջ ամփորձանք համար։ Մեր կաղուտը կնկատեմ մակրամակուր հայելին, ուր մեր հայ գետրոնեններ աշխատող բոլոր միությունները իրենց առավելակույնը գուտան, որբեսի հայ կաղուտը առավել եւս զորանա, առավել եւս ամրագուր քայլերով դեպի հարաճ երթա, որբեսի մեր նախնիներու սերը, հավատքը, լեզվի հանդեպ, ասկային գիտելիքներու հանդեպ առավել եւս արմադացած փոխանցվին նոր սերունդներուն։ Սիրելի միությանց ներկայացուցիչներ, թեև ու թիկունք եղեք, յուրաքանչյուր քայլափոխի, յուրաքանչյուր ծրագրի, որովհետեւ մենք կրնանք հավաքաբար հաղթահարել մեր շուրջ եղած բոլոր դժվարությունները։ Թորոնտոյի այ քաղուտ, ինչպես պարոն Ջամբազյանը ասավ, հատուկ քաղուտ մնե իր թրվածքով, իր գառույցներով եւ այս շրջակիցի մեջ փոքրիկ Հայաստան մգրծած են ստեղծել մեր ղեկավարներ եւ կբաղվի այդ Հայաստանը իր 3 շենքերով՝ հայ գետրոն, հայ դբրոց եւ հայ եկեղեցիով։ Փոքրիկ Հայաստան մնե, որ ուքանքոս հայորեն գաբրինք, հայորեն գշնչենք, հայորեն գխոսինք եւ գաղոթենք։ Մեծ ուրախություն է, մեծ բադիվ է, նաեւ մեծ պատասխանատվություն է սիրելի ուսուցիչներ եւ գամավորներ այս բզիկներուն հետ աշխատելը եւ իրենց թաստիրագելը, որովհետեւ գնամանին գավիմը, որ ծեր ցերկերի մեջն են եւ ցեր պիտի դակ իրենց։ Պիտի գերդեք իրենց մեջ քրիստոնյա հայու նկարակիրը եւ այս գար ժամանակվա մեջ վստահեցեք, որ ինչ որ գցանեք, իր արդյունքը պիտի դա եւ բդու պիտի դա եւ պիտի աջի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ ինքնից է, սուրբ եղեցի ամեն ող,
Գազագերբությամբ հոմի Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղին հայերու քոյությունը Եթովպիայի մեջ քիրքի ներկայացումը դեղի ունեցավ Հայգետրոնի սրահի մեջ հեղինագին Ռուբինա Սվաջյանի կողմէ։ Ռուբինա Սվաջյան ծնած եւ մեծած է Եթովպիայի։ Փոխադրված է Անգլիա, ուր իր երկրորդական ուսումը շարունակած է 1972-ին։ Ան հոն ապաստանած է 1974-ի ապստամբության ժամանակ։ Ռուբինա հեղինակն է In the Shadow of the Sultan վեպ, որը ուղղված էր չափահաս երիտասարդներուն Համիդյան չարթերուն ժամանակ 1896-ին։ At his coronation in 1889, Menelik II had pointedly refused the gift of a crown from the Italian government, preferring instead the crown made for him by Dikran Ebeyan, a jeweler from Constantinople, who had also made the crown for Johannes IV in 1881, and a leader of the Armenian community at the time, very few. And here is Menelik wearing his crown in his coronation robes. Menelik employed Armenians as civil servants at his court to establish governmental departments. They brought modernity and technological know-how without being a colonial threat. By the early 1900s, there was an Armenian community of about 200. There were, of course, some intermarriages, but as men settled and prospered, their thoughts often turned to home, and they sent for mail-order brides to their hometowns in the Ottoman Empire. One such man was my grandfather, who, having become quite wealthy by his mid-20s, sent to Aintab for a suitable bride. So she duly arrived by way of Djibouti, together with several brothers and all imaginable household goods. And after a several-week journey by mule, they met and were married at Dire Dawa before proceeding to Addis. And here we have the Sevajans in about 1918, 1919, where Abedi Sevajan in the center and his two sisters and their husbands on either side, and their various children. The first wave of Armenian settlers were businessmen. Thereafter, the numbers increased as people married and cousins and other relatives were brought to join them, all looking for a life away from the oppressive Ottoman state. More came from where they had ended up after the 1915 genocide, pretty much as refugees, mainly from Syria and Lebanon, many of them having witnessed the most appalling atrocities and many having suffered the most severe privations, loss of parents, children, friends. They were relieved and grateful to settle in a Christian country where they became remarkably productive and upstanding subjects. At their peak in the mid-1930s, the Armenians of Ethiopia numbered some 1,200 people, never more. Those who had settled before the 1920s and those arriving after 1945 were mostly well-educated professionals. That is to say, other than businessmen, they were doctors, dentists, chemists, architects, engineers, lawyers, accountants, and teachers. Here we have the grave of Arshavir Terzian, the famous owner of Arsho Labs and the personal physician of Haile Selassie I. And of course, the community established a church, which was Surpas Vazadzin, and we see it here. In about 1928, it was a local-style mud house with the first pastor of the community, Reverend Father Hovannes Avak Kahana Geferian, who had arrived in 1923 after spending years rescuing Armenian genocide orphans from the deserts of Syria. He served the community until his death at the age of 80 in 1957, and I think many of us were actually christened by him, if not married by him. There was a secret police under Menelik II, and the chief was Levon Yazidjan, who came from Arab Kirov also in the 1890s. And this rather splendid man
had many functions at court. Here we have Bedros Sevajan and Paylag Yazidjan at the opening of the Lideta airport in 1952, and they are dressed in court clothes because the emperor would have been coming. In 1935, Mihran Muradian, a rich philanthropist, financed the construction of St. George Armenian Apostolic Church. Behind it on the hill was the community school built in 1932 by Matik Kevorkov and known as Kevorkov Varjaran, of course. And here we have a picture of Ohanese Merichbashian walking up towards the church with the emperor soon after he had returned from exile. And the youth, the flower of the youth of Addis Ababa, all lined up waiting to see the emperor. This is the interior of the church in 1935 or 1936. This is the church as it is today. It is still functional, although the community is much diminished. These are the children of the school year 1958. And here I have a picture of a fundraiser in probably 1972. There used to be many fundraising activities, obviously, because we did not have any other income. And it would always start with a New Year's Eve ball, and most of the funds were for the school. In the 1960s, Bedros started producing distinctive gold and silver Lalibela and Aksum crosses to be worn as jewelry. These were sold in his showroom at Haile Selassie First Avenue, and the many cross designs were inspired by the actual crosses used at the many monasteries in Ethiopia and are an intricate pattern. That's a detail of one of them. This is it. Սիրելիներ, այսօր ստուդիոյեն ներս կհյուրընկալ են Քաղաքաբեդության Consumer Next խորհրդակցական հանձնախումբի ներկայացուցիչ Դիար Գրիգոր Շիթիլյանին։ Բարի եկած եք։ Բարի տեսան։ Դիար Շիթիլյան, 2 ամիս առաջ տեղի ունեցավ հատուկ հանդիպումը Radisson Բանթոգին մեջ, ուր Քաղաքաբեդության ծրագրային պաշտոնյաները Planning Department staff-ը ներկայ էին եւ հանրությունը առիթ ունեցավ մտահոգություններ հայտնելու Halkrani եւ Consumers-ի երկայնքին կատարվելիք աբակայի շինարարական ծրագիրներուն առնչությամբ գրնակ տեղեկություններ կամ ներազական մտալ այս հարցի կապակցությամբ։ Անշուշտ։ Ուրեմն մեր գետրոնի եկեղեցու եւ դպրոցի հողաշերտը գտնվի այսպես կոչված աշխատանքային շրջանի մեջ, ուր ընդհանրապես կորզադեղեր եւ բիզնեսներ են որ գոյություն ունին։ Մինչև այսօր մտահոգ չէինք, որ մեր շրջանի շինարարական աշխատանքները ինչ կրնանալալ։ Բայց 2013-ին յետք, երբ որ նահանգային կառավարությունը օրենք անցուց, որ ամբողջ քաղաքի գլխավոր մայրուղիներու վրա պետք է խառն շինարարությունները արտոնվին, այսինքն բնակարաններ զեդեղվին, ուրեմն Վիկտորիա Փարք եւ Շեփրդի բողոդաներուն վրա այդ շենքերը սկսան դարածվել եւ շինվել։ Ուրեմն Շեփրդի վրա արդեն ժողովուրդը գիտե, որ residential բարձր շենքերը արդեն գշինվին եւ շինված են։ Վիկտորիա Փարքի մասը մեր գից գտնվող հողը այդ դարածքներու մաս կգազմե եւ անոնց դերերը գուզեն հիմա շինարարական աշխատանք տանել այդ հողաշերտին վրա, որ ուղղակիորեն մեր կետրոնի, վարժարանի եւ եկեղեցու կյանքի վրա հաստատություն ունի եւ պետք է որ ծրագրված աշխատանք տանենք, որ բոլորովին ցերկետուշ չելը այս ծրագիրը։ Ադսելով ասեմ, որ քաղաքաբեդությունը 2015-ին հատուկ հանձնախումբ մկոյացուց խորհրդակցական, ուր մոտ 40 տեղական գազագերբություններ մաս կգազմեն
Եվ ադոնց կարգին նաև հայ գետրոնի ներկայացություն մգա հանձնախումբի վրա, որ ես կներկայացնեմ հայ գետրոնը։ Ուրեմն այդ ուսումնասիրություններու ընթացքին քաղաքապետությունը կոնսալտանտներու միջոցով, այն խորհրդատուներու միջոցով որոշ եզրահանգումներու եկավ եւ այս ծրագրով եկավ մեջտեղ, ինչ որ ներկայացված էր Ռադիսոնի հանդիպումի ընթացքին։ Ծրագրին մեջ ինչպես գտեսնեք, Վիկտորիա Փարքի ուղղությամբ բոլոր շենքերը ցած եւ միջահասակ շենքեր են, այսինքն 3-4 մինչեւ 10 հարգանի շենքեր են, որովհետեւ այդ է որ գարդոնվի եւ գրնա residential եւ commercial, այսինքն բնակարանային եւ արևդրական կենտրոնները լան այդ շենքերու մաս կազմող։ Միայն հյուսիս արևմուտքի անգյունն է որ բարձր շենքի արտոնությունը դալու կարելիությունը կա։ Մենք գրեթե համամիտ ենք այդ ուղղությամբ շինարարական աշխատանքի, դակավին ուրեմն խդության, բնակարանային խդության մասին ասելիք ունենք, անշուշտ, բայց դևելոպերին ներկայացված ծրագիրը շատ ավելի բարդ է եւ շատ ավելի խճողված է, որուն ընդհանրապես հակառակ ենք։ Ոչ թե միայն մենք, այլ նաև քաղաքապետությունը։ Ուրեմն ինչ որ աշխատանք կդանենք, որոշ քաղաքապետության ուրեմն ներկայացուցիչներու հետ հանդիպումներ ունենանք, նաև հավանաբար հանդիպում պիտի ունենանք քաղաքապետին հետ այս կապակցությամբ եւ այս ծրագիրը, որ ներկայացված է այս նկարով, հավանաբար մեր ստորահավաքները գնենք, որ որպեսի հագարակ գնանք այս տարողությամբ շինարարական աշխատանքի։ Ուրեմն պիտի խնդրենք մեր ժողովուրդին, որ այս հարցարանները լեցնեն եւ հավաքենք իրենց ստորակությունները, աբակայի մեր հագաթիր ջագադը ներկայացնելու համար։ Ինչու ընդհանրապես հագարակ ենք, որ մեծ շինարարական աշխատանք դեղի պետք չէ ունենա մեր ամիջական շրջափակին գողքին, որովհետև մտահոգություններ ունենք, առաջին մտահոգությունը անշուշտ խճողումն է, ծնողները իրենց, ինչպես գիտեք, զավակները կբերեն արդու եւ իրիկունը ետ կառնեն, ուրեմն այս խճողումներու ընթացքին գրեթե 15-20 վայրկյան ժամանակ կանցնեն եւ նման մեծ շինարարական աշխատանքի բարակային հավանաբար պիտի ավելի երկար առնե եւ ծնողները երկու անգամ պիտի մտածեն իրենց զավակները արձանագրելու եւ չարձանագրելու։ Երկրորդը խդությունն է բնակարանային, այսինքն եթե 700-800-900 բնակարանը լաց շենքերուն մեջը, հավանաբար մեզի մեծ արգելք պիտի ելնան մեր առօրյա աշխատանքները առաջ տանելու։ Իսկ երրորդ մտահոգությունը այն է, որ 50 հոգրան հայ երդասարտական կենտրոնի դարածքին մեջ աբակայի ծրագիրներ մշակած էին ասկե 10 տարիներ առաջ եւ հավանաբար մեծ ծրագիրը հիմա անգյուն անելը խոչընդոտ գլա մեր ծրագրի իրականացման։ Այս երեք մտահոգությունները մեկնած պիտի խնդրենք ժողովուրդին, որ այս ստորահավաքին մաս կազմեն։ Ստորահավաքի դուպը զետեղված է հայ կենտրոնի մուտքեն ներս եկեղեցին ամիջապես դուրս եւ եթե կարելիությունը կա, եթե այցելեն եւ լեցնեն կող կլանք։ Ուրեմն Ռադիսոնի հանդիպումեն ի վեր ինչ փոփոխություններ տեղի ունեցած են։ Ուրեմն Ռադիսոնի հանդիպումեն ամիջապես վերջ այս ծրագիրը, որ քաղաքապետությունը ստանձնած էր ուսումնասիրության, ներկայացվեցավ Growth and Development Committee-ին, որ ընդունեց, իսկ անցյալ շաբաթ քաղաքապետության ներկայացվեցավ եւ քաղաքապետությունն ընդունեց այդ ծրագիրը, որուն մենք մասամբ համամիտ ենք։ Ներկայիս ուրեմն այս աշխատանքը գտանենք, որպեսզի հագարակ բարակային եթե հողադերը իր մտահղացած ծրագիրը ներկայացնե, ադոր հագարակ կենալու միջոցներու ծեր կառնենք, որոնց մեկը ստորահավաքն է։ Շնորհակալ եմ Դիար Շիթիլյան։ Սիրելիներ, գուզեմ հիշեցնել, որ անոնք որոնք ստորահավաքի քարտերը չեն ամփոխշացուցած, անհաբաղ ստորակրեն եւ զեդեղեն հայ կենտրոնի մուտքին գտնվող դուփին մեջ։ Մնացեք մեզի հետ։
Հոմերետ Թորոնտոյի դարեգան թաշտակնացություն, գիրագի հուլիս 30-ին առավոտյան ժամը 11-ին սկսյալ Holiday Gardens Balsam Road Pickering, համեղ ջաշեր ուրախ շամանց բլոտի և ջադրագի մրցաշարք, լողավազան, հրամմեցեք ընտանիոք հաջելի օրմը անցնելու հարազատներով և պարեգամներով։ Կանադայի կեսապսիներու 10-րդ համահավաք թաշտակնացություն, հովանավորությամբ Քեմբրիջի հայ գետրոնին, գիրագի օգոստոս 6-ին Shades Mills Conservation Area, Cambridge, Ontario, կեսացիներու հատուկ ավանդական ջաշեր, թմփուկ, զուրնա, կեսաբիկ շուրջպար, մասարայի պատրաստություն, փրփուր և այլ տեսակի խաղեր։ Սիրով հրավիրված են Կանադայի և Միացյալ Նահանգներու բոլոր կեսապսիները իրենց բարականերով և պարեգամներով։ Հավելյալ տեղեկություններու համար թիմել revsarmazian@gmail.com հասցեին։ Քարշապատ թարթյալ ցեզ դեսներու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր զանուցումներուն կամ նվիրատվության համար գրնակ թիմել հետևյալ ետ շնամակի հասցեին։ Ցտեսություն։